Որ երկրում է ծագել պիցցան։ Իտալիա։ Ճիշտ է։ Որ երկրի ավանդական ուտեստ է համարվում սուշին։ Ճապոնիա։ Ճիշտ է։ Որ միրգն է գերակշռում գուակամոլե սոուսում։ Սոուսը, չգիտեմ։ Ավոկադո։ Որ երկրում է ծագել բորշչը և դարձել ավանդական ուտեստ։ Ուկրաինա։ Ճիշտ է։ Ի սկզբանե որ երկրում է ստեղծվել կրուասանը։ Ֆրանսիա։ Ճիշտ պատասխանն է Ավստրիա։ Ավստրիա։ Որ երկրի ավանդական ուտեստ է համարվում տակոսը։ Չինաստան։ Մեքսիկա։ Իտալական հայտնի դեսերտ պատրաստված բիսկվիտային շերտից, մասկարպոնե պանրից, սուրճից ու կակաոյից։ Տիրամիսու։ Ճիշտ է։ Որ տարածաշրջանի հայտնի ուտեստն է ֆալաֆելը։ Մերձավոր Արևելք։ Լիբանան այդ հատվածում։ Որ երկրի ազգային ուտեստն է խինկալին։ Վրաստան։ Ճիշտ է։ Սուշին հիմնականում որ հացահատիկից է պատրաստվում։ Հացահատիկները արի հիշենք։ Բրինձից է ինքը։ Բրինձից։ Ավելի վստահ։ Բրինձ։ Ճիշտ է, ապրես։ Խելքի բլից։